Էրիկ Սարգսի Հաջիկյան, տանկիստ. Ծնվել է 2001 թվականին Լոռու մարզի Վանաձոր քաղաքում։ Բանակ է զորակոչվել 2019 թվականին։ Վերադառնալով Կովկաս 2020 զորավարժություններից մեկնել է ռազմաճակատ։ Միացել է ջրականի թեժ մարտերին, անզիջում պայքար մղել թշնամու դեմ։ Հոկտեմբերի 16-ին Իշխանաձորի մատույցներում թշնամին խոցել է տանկը, խլելով 19-ամյա քաջի կյանքը։ Պատերազմում մարտնչել է նաև 2 ամսվա զինծառայող եղբայրը և վիրավորվել է։